Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը և Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են տարածաշրջանում անվտանգության և կայունության ապահովման խնդիրները։ Կողմերը գոհնակություն են հայտնել Ադրբեջանի և Եվրամիության միջև համագործակցության զարգացման կապակցությամբ և հատկապես նշվել է էներգետիկ անվտանգության ոլորտում փոխգործակցությունը։ Շարլ Միշելը հայտնել է, որ Եվրամիությունը պատրաստ է աջակցել Ադրբեջանի և Հայաստանի սահմանների սահմանազատման և սահմանագծման գործընթացի մեկնարկին, երկու երկրների միջև վստահության մթնոլորտի հաստատման։ Փորձագետների կարծիքով այսօր Բաքուն հարաբերությունները ստեղծում մյուս երկրների հետ հաշվի առնելով նոր իրողությունները, դա առաջին հերթին տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության և կայունության հաստատումն է։ Եվրամիության խորհրդի ղեկավարի հետ հեռախոսազրույցի ընթացքում նախագահ Իլհամ Ալիևը նշել է, որ Ադրբեջանը պատրաստ է բանակցություններ սկսել խաղաղ համաձայնագիր կնքելու ուղղությամբ, սակայն Հայաստանը դեռ չի արձագանքել այս կոչին։ Եվրամիությունը նույնպես կարող է իր ներդրումն ունենալ այս հարցում։ Ադրբեջանը գիտի, որ Եվրամիությունը հսկայական փորձ ունի խաղաղության հասնելու գործում, և Ադրբեջանը ցանկանում է, որ Եվրամիությունը և Եվրատլանտյան տարածքում գտնվող մյուս խաղացողները ներգրավեն Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության ստեղծման և զարգացման գործում։ Խոսելով տարածաշրջանի ապագայի մասին, Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը կոչ է արել Բաքվին և Երևանին բանակցություններ վարել կառուցողական մթնոլորտում։ Ինչպես նշում են վերլուծաբանները, Ադրբեջանը վաղուց են պատրաստ դրան, ինչը չի կարելի ասել Հայաստանի մասին։ Մենք կտեսնենք, որ ապագայում Եվրամիության և Ադրբեջանի հնարավորությունները ավելի բեղմնավոր կլինեն, չնայած Հայաստանի ղեկավարների բողոքներին։ Ռազմավարական հարաբերությունները կզարգանան միայն և միայն Ադրբեջանի հետ։ Համենայն դեպս այն պատճառով, որի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանն ունի քաղաքական, տնտեսական և ռազմական ինքնիշխանություն։ Եվրամիության և Ադրբեջանի միջև գործընկերության առաջնահերթությունների իրականացումը ամրագրված է կողմերի էներգետիկ ոլորտում համագործակցության մեջ։ Ադրբեջանը ակտիվորեն համագործակցում Եվրամիության հետ արևելյան գործընկերության ծրագրի շրջանակներում, որը Եվրամիության համար կայունության, անվտանգության և տնտեսական բարգավաճման կարևոր տարր է։ Ծրագիրը հիմնադրվել է 2009 թվականին։ Դրա հիմնական նպատակն է Եվրամիության ինտեգրացիոն կապերի զարգացումը հետ խորհրդային 6 երկրների՝ Ադրբեջանի, Հայաստանի, Բելարուսի, Վրաստանի, Մոլդովայի և Ուկրաինայի հետ։